Զորակոչային եւ զորահավաքային համալրման ծառայության տարածքային ստորաբաժանումներում աշխատանքային ակտիվ եռուզեռ է։ Այս պայդրությամբ քաղաքացիների հիմնականում ներկայացվող առողջական վիճակի հետազոտման վերաբերյալ գտնվում ենք դեռևս ուսումնասիրման փուլում։ Այսինքն քաղաքացին ներկայանալով նա ուղեգրվում է համապատասխան պոլիկլինիկաներ եւ երրորդյա ժամկետում պատասխանները ստանում ենք համապատասխան բուժհաստատություններից, պոլիկլինիկաներից, որպեսզի եզրակացությունները կազմվի։ Առողջական վիճակը ձեր գնահատմամբ, ձեր գերազանց։ Պահեստազորի լեյտենանտ Սամվել Սարգսյանը նոր ձևաչափով մեկնարկած վարժական հավաքների առաջին փուլի մասնակիցներից է։ Եկել է ծանուցագիրը ստանալու եւ սահմանված օրը ու ժամին նախորոշված զորամաս մեկնելու համար։ Մենք պահեստազորում գտնվողներս շատ քիչ ենք առնչվում մեր ծառայության, մեր անցած ծառայության բոլոր մանրամասնությունները, այսինքն չենք էլ առնչվում, էլի։ Այս հավաքները հնարավորություն մեզ կընձեռեն, որպեսզի կարողանանք մեր մասնագիտությանը, զինվորական մասնագիտությանը էլ ավելի լավ տիրապետենք ու նաև հաղորդակից լինենք, չմոռանանք մեր անցածը, զենքի հետ վարվեցողության կանոններից սկսած մինչև մարտավարություն տիրապետենք եւ կատարելագործենք, որովհետեւ գիտենք տարածաշրջանում ինչ է կատարվում, տարածաշրջանային խնդիրները անմասն չեն թողում, ոչ Հայաստանի Հանրապետությունը, ոչ ներսում գտնվող քաղաքացիներին։ Մենք ամեն դեպքում պետք է պատրաստ լինենք եւ կարծում եմ նախաձեռնությունը լավն է։ 25 օրը կարծում եմ նորմալ ժամանակահատված է, որպեսզի կարողանանք վերհիշել, քանի որ դե անցել ենք ծառայություն, ամեն ինչ գիտենք, բայց նաև չմոռանալու համար անհրաժեշտ են այս դասընթացները։ Սամվելը նաև 44-օրյա պատերազմի կամավոր մասնակիցներից է։ Աչքի առաջ ունենալով մարտական ծանր գործողությունների թողած հետքերն ու հետևանքները համոզված է սահմանային առկա իրողությունների եւ մարտահրավերների պարագայում նմանօրինակ հավաքների հաճախակի անցկացումը խիստ կարեւոր է ու պարտադիր։ Օրենքով սահմանված կարգով պահեստազորին կարող է կանչվել տարվա մեջ 3 անգամ, բայց չգերազանցի 30 օրը։ Սա հիմնականում կազմում է զինված ուժերի բարեփոխումների բաղադրիչ մի մասը։ Կարծում եմ չներկայանալու համար ինչ որ առիթ փնտրելը իզուր է, որովհետև սա հենց մեր շահերից է բխում։ Մենք ուզում ենք ապրել խաղաղ երկրում, ուզում ենք ապրել ապահով երկրում, եւ դրա համար յուրաքանչյուրի սպարտն է պատրաստ լինել, եւ որքան պրոֆեսիոնալ լինի բանակը, որքան շատ լինեն հավաքները, եւ յուրաքանչյուր մարդ որքանով պատրաստ լինի իր հայրենիքի պաշտպանության, այդքանով ապահովված եւ պատրաստված կլինենք ու նաեւ պաշտպանված կլինենք։ Ի տարբերություն նախորդ անգամների կառավարության որոշմամբ վարժական հավաքների անցկացման նոր կարգի համաձայն, այսուհետև պահեստազորում հաշվառված քաղաքացիները նախ պետք է համալիր անվճար բժշկական հետազոտություններ անցնեն մի քանի փուլերով։ Դրան կհաջորդի բուժզնության պատասխանների ներկայացումը զորակոչային եւ զորահավաքային համալրման ծառայության տարածքային ստորաբաժանում, որտեղ էլ գործող բժշկական հանձնաժողովի եզրակացությամբ քաղաքացու առողջական գանգատները համադրելով կատարված բուժ հետազոտությունների արդյունքների հետ կկայացվի վերջ կամ որոշումը պահեստազորում հաշվառված քաղաքացին ենթակա է զորակոչման թե ոչ։ Ուրեմն դուք անցել եք բժշկական հանձնաժողովը, ճանաչվել եք դիտանի վարժական հավաքներին ներգրավելու համար։ Ստանում եք ծանուցագիր մարտի 1-ին ժամը 9:00 ներկայանում եք Քաղաքաբովյան Երևան 1/66 հասցեով վարժական հավաքների վայր մեկնելու համար։ Պահեստազորայինները, որոնք ներ են գրավելու վարժական հավաքներին, պարտադիր անցնելու են բուժ հետազոտություններ 7 կետից բաղկացած, որոնք ներառում են ինչպես ֆլյուրոգրաֆիան, սրտագրությունը, ուլտրաձայնային հետազոտությունները, արյան եւ ռեզուս խմբերի առկայությունը, եթե դրանք իհարկե ներառված չեն, նշված չեն տվյալ քաղաքացու, տվյալ պահեստազորայինի զինվորական գրքույկի մեջ։ Իմ փորձից ասեմ, որ հենց այնպես ոչ ոքի չեն զորակոչելու, եթե մարդը ունի առողջական խնդիրներ, այդ առողջական խնդիրները բացահայտվելու են թե բուժզնության արդյունքում, թե դրանից հետո զինկոմիսարիատում անցկացված վերջնական քննության արդյունքում։ Կարծում եմ ոչ ոք չպետք է մտավախություն ունենա ներկայանալու զինկոմիսարիատ, այնուհետև անցնելու բժշկական փորձաքննությունները։ Դրանք պարտադիր են, այդ փորձաքննությունները, որովհետև նաև սրանով ի ցույց է դրվում, որ բանակին անհրաժեշտ են առողջ եւ ուժեղ մարտիկներ, որպեսզի պաշտպանությունը ավելի լավ իրականանա։ Փոխվել են նաև վարժական հավաքների անցկացման ժամկետները, ոչ ավելի քան 25 օր, որի ընթացքում պահեստազորայինը կօգտվի զինծառայողին ու նրա ընտանիքի անդամներին տրվող սոցիալական բոլոր երաշխիքներից։ Կան տարբեր տեսակի կարծիքներ աշխատավարձի հետ կապված, մարդ ինչպես կարող է թողել իր աշխատանքը մեկնել ծառայության, ասեմ, որ զինկոմիսարիատից արդեն տեղեկացրել են, որ վճարով են դասընթացները, ստանալու ենք մեր հաստիքին, մեր զբաղեցրած հաստիքին համապատասխան աշխատավարձ։
Մի խոսքով դժելու ոչ մի բան չկա, միայն մեր ժամանակն է, որ պետք է տրամադրենք հայրենիքի պաշտպանության գործին այլ ավելի լավ մտնելու համար, որովհետև սա բոլորի սուրբ գործն է։ Գիտենք, որ եթե պատերազմ եղավ, մենք չենք կարող անմասն մնալ, ոչ մի հայ տղամարդ չի կարող տունը նստել եւ տունը նստելուց զատել, եթե մեկնի ռազմիդաշտ, պետք է ինչ-որ չափով պատրաստվածության աստիճան ունենա։ Վարժական հավաքների անցկացման նպատակը ամփոփող է կատարելագործել պահեստազորայինների ռազմական ունակությունները, պահեստազորում հաշվառված բարձրագույն կրթություն ունեցող ենթասպայական կազմին մասնագիտական վերապատրաստման միջոցով սպայական կոչում ստանալու հնարավորություն տալ եւ ի վերջո զինվել ռազմական գիտելիքներով ու փորձով հնարավոր մարտական գործողությունների ժամանակ հայրենիքի պաշտպանությանը ոչ թե խոսքով, այլ գործով մասնակցելու համար։ Հովհանես Փարաշյան, Արամ Սիմոնյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ։